Հարգելի գործընկերներ, eSchool ազգային պլատֆորմ մուտք գործելու համար անհրաժեշտ է բրաուզերի որոնման դաշտում մուտքագրել app.ekidschool.am հասցեն։ Բացված պատուհանում սեղմել «Մուտք գործել EMIS-ի միջոցով»։ Այստեղ տեսնում եք մուտք գործելու և գրանցվելու հնարավորություն։ Խնդրում եմ սեղմել «Գրանցվել», որտեղ բացված տողերում լրացնել հայերենով ձեր անուն, ազգանունը, սոցքարտի համարը, էլեկտրոնային փոստի հասցեն։ Խնդրում եմ, էլեկտրոնային փոստի հասցեն գրելիս լինեք հնարավորինս ուշադիր, քանի որ ձեր գրած էլեկտրոնային հասցեին գնալու է հաստատման նամակ, առանց որի չեք կարող մուտք գործել համակարգ։ Այստեղ գրում ենք գաղտնաբառը, հաջորդ տողում կրկնում ենք այն և սեղմում ենք «Գրանցվել»։ Հաջորդ քայլը ձեր էլեկտրոնային փոստ մուտք գործելն է և հաստատման նամակով անցնելը։ Եթե նամակը չեք տեսնում ձեր մուտքային նամակների մեջ, խնդրում ենք ստուգել նաև սպամը։ Հաստատումից հետո խնդրում ենք ևս մեկ անգամ բրաուզերում մուտքագրել app.ekidschool.am և այստեղ մուտք գործել EMIS-ի միջոցով հրահանգով անցնելուց հետո գրել այն էլեկտրոնային փոստի հասցեն, որով դուք արդեն գրանցվեցիք, հաջորդ տողում նշել այն գաղտնաբառը, որով հաստատվեց ձեր մուտքը, և այնուհետև սեղմել «Մուտք» հրահանգը։ Դրանից հետո դուք մուտք կգործեք ձեր էջ, որտեղ կտեսնեք կառավարման համակարգը, իսկ վերևի աջ անկյունում կարող եք ընտրել բացված հնարավորություններից մեկը։ Այստեղ ձեզ համար կարևոր է մուտք գործել վերապատրաստում էջը։ Այստեղ արդեն կարող եք տեսնել այն խմբերը, որոնք ձեզ ներառել են վերապատրաստմանը մասնակցելու համար։ Շնորհակալություն։